Andranik Harutsunyan. Ես Հայաստանի Հանրապետության անձնագրի, քանի նմանակ ունես դու? Բիծու հուշերում կամ։ Ես ուզում եմ դու տվայտես։ Այն վիճակն է, որ պետք է հեսա զանգեն, ասեն ազատվել է արդեն։ Այսինքն քո համար ինքը բարդ հարց է։ Ինչ լավ որ էսի աղջիկ չի ծնվել։ Ի՞նչ են էս ախպեր, կարագը չես ընկել։ Ու այդ օրվանից պապան չի կավել։ Է դե։ Երթվում եմ, լացում եմ։ Հա, մենք զգացել ենք էսը։ Թող չլինեն անձնագիրը, թող միակը լինեն։ Ես ինձ գիտեմ։